խնդրեմ մեկնաբանեք Հուսինի երեկվա ելույթների մեսիջները, ինչ կարելի էր ենթադրել նրա խոսքից։ Ինքը Արցախի հարցի վերաբերյալ մի բան ասեց, որը որ այս կամ այն ձևով հնչել էր, այնտենց շատ նորություն չէր։ Այսինքն մնում են հին վիճակը, բոլոր բանակցությունների ժամանակ խոսքը գնում էր տարածքներ Արցախի անկախության ճանաչման դիմաց, այդ բանակցություններն էին։ Հիմա իր անդրադառնալը նաև այն էր նշանակում, որ իրենց ծրագրում, այդ ռուսական ծրագրում համաձայնագրի, նշվում է, ինչ կամ ես գիտեմ, որ Արցախի հարցը այժմ չի քննարկվում, դրվում է հետ, այսինքն դա ցույց է տալիս, որ Ռուսաստանը չի հրաժարվում այդ հարցի հետագա քննարկումից, որը ես համարում եմ դրական։ Անոնքյան, իսկ հոկտեմբերի 31-ի հանդիպման ընթացքում հնարավոր է ռուսական կողմը առաջարկի Վաշինգտոնյան փաստաթղթից տարբերվող այլ փաստաթուղթ։ Ես ենթադրություններ չեմ անում։ Դիրքորոշումները շատ պարզ են, եթե դուք խորանաք Միացյալ Նահանգների շահերի մեջ նպատակների եւ Ռուսաստանի, այդ շահերը ճանաչելով պետք է որ չհամաձայնեն։ Ռուսաստանը պետք է համաձայնվի Վաշինգտոնյանը։ Հայաստանյան, իսկ Հայաստանի, այսպես Հայաստանում հակառուսական տրամադրությունների գեներացումը ինչով է վտանգավոր Հայաստանի համար, ակնհայտ է, որ Հայաստանի իշխանությունների կողմից դա գնում է եւ դա պայմանավորված է հենց այս Արցախի Ադրբեջանի հետ բանակցություններով, այսպես ավելի շատ։ Գիտեք, ամբողջ զարմանալի բանը այս այդ քարոշչության հետեւյալն է, իրանք ասում են, որ Ռուսաստանը մեզ համար վստահելի չի, քանի որ ինքը ընկերացել է Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Այդտեղից ուղղակի բխում է, որ դուք համարում ես, եթե այդպեսի նախադասություն ես ասում, ուրեմն դու Ադրբեջանին եւ Թուրքիային ճշնամի ես համարում։ Ռուսաստանին մեղադրում ես, որ քո ճշնամիների հետ ինքը լեզու է գտել, ուրեմն վտանգավոր է։ Եվ դրանից հետո անտրամաբանական հետևություն, ուրեմն Ռուսաստանին պետք է ստեղից քշել դուրս։ Այդ դեպքում մնում ես այդ ճշնամիների դեմ։ Իրանք ասում են, չէ, այդ դեպքում արևմուտքը կգա, այդ տեղը կզբաղացնի։ Բայց Ռուսաստանը ու Թուրքիան իսկապես համագործակցում են, բայց նույն ձևի Միացյալ Նահանգները եւ Արևմուտքը ուզում են Թուրքիային փոկել Ռուսաստանից, այսինքն նրանք էլ շահագրգռված են թուրքական շահեր առաջ տանել, ուշ թե շուտ ինչ է լինելու։ Թուրքիան շատ վարպետորեն խաղում է Ռուսաստանի եւ Արևմուտքի արանքում, կարողանում է լավ խաղալ, բայց վերջի վերջով իր հակասությունները ում հետ են լինելու, Ռուսաստանի թե Արևմուտքի հետ։ Ռուսաստանի հետ, որտեղ այն ծրագրերը, որը ունի Թուրքիան, կապված են այս տարածքի հետ։ Նա ուզում է տուրանական մեծ պետություն կառուցել եւ իր ճշնամին այդտեղ դառնալու է Ռուսաստան, ու այսինքն ուշ թե շուտ բախում է լինելու Թուրքիայի եւ Ռուսաստանի, այսինքն այդ դեպքում Թուրքիան դառնում է արևմտյան, իսկ արևմուտքին առանձնապես ստարածը շրջանն այդ կամ կարող է չհետաքրքրի, ինչ կամ Ռուսաստանին։ Ստացվում է, որ դու ռուսներին քշում ես, դու մնում ես թուրքերի տիրապետության տակ, ակնհայտ է դա։ Եթե դու համարում ես ճշտամի, այդ դեպքում ինչ ես տենց անում։ Ընդհանրապես քաղաքականության մեջ միշտ պետք է ուժերի բալանս լինի։ Շատ լավ կլինի, եթե դու դաշնակցություն ունենաս տարբեր երկրների հետ, որոնց մեջ էլի կա հակասություն, այդ դեպքում դու բավականին ազատ կլինես։ Բայց եթե դու կախված ես լինելու Թուրքիայից, էլ ինչ ազատություն, ինչ սուվերենություն, անիմաստ բան։ Դրա մասին խոսենք այսօր երևի մի քանի։ Այո, վերջին հարցը պարոն Մանուկյան, իշխողուշը ԿՊԱԿ-ներն ասում են, որ Ռուսաստանն է ուզում Միջանցք եւ ոչ թե Ադրբեջանը։ Այս դեպքում Ռուսաստանին ուղղված մեղադրանքները ինչու կարելի է պայմանավորել իշխողուշի կողմից ասել։ Չէ, հիմարությունն է դա ասել, Ռուսաստանը Միջանցք ուզում է թե չէ, դա մի կողմ թողնենք, բայց որ Միջանցքը ընդհանրապես ամբողջ Սյունիքը շատ կարևոր է թուրքախոս ժողովուրդների համար եւ Թուրքիայի համար, դա նոր չի, դա 100 տարի առաջ էլ էր այդպես։ Այսինքն իրանց ամենայուղալի պատառը, որը ուզում է ունենալ Թուրքիան, դա Սյունիքն է։ Եվ որոշ դեպքերում կարող է բավարարվի Միջանցքով, ուշ թե շուտ մտածելով, որ Միջանցքը կդարձնի ամբողջություն, ամբողջ Սյունիքը կվերցնի։ Թուրքիայի շահագրգռվածությունը այդտեղ շատ մեծ է։ Ռուսաստանի հետ իրենք ինչ պայմանավորվածություններ ունեն, դեռ Ռուսաստանին էլ ինչ-որ չափով ձեռնտու է իր զորքը ունենալ նաև Սյունիքում, որտեղ եթե վերահսկման բան լինի, այդ Ռուսաստանը իր վրա է վերցնում, չէ՞, Միջանցքինը, այդպիսի խոսակցություններ են գնում։ Կոմպրոմիս է ինչ-որ։ Սա հիմնականը Թուրքիայի շահն է։
Ռուսաստանը խաղում է, իսկ Թուրքիան չի խաղում այդտեղ։ Թուրքիան շատ շահագրգռված է Սյունիքը վերցնել եւ սկզբում միգուցե բավարարվել միայն միջանցքով։ Մեզ այդ միջանցքը պետք չի, մեզ նույնիսկ այդ ճանապարհը բացել պետք չի։ Ես լինե, ես այդ ճանապարհը չէի բացի։ Նայեք, Հայաստանը լրիվ շրջափակված, հիմա ամբողջ վեճը գնում է Սյունիքով Նախիջևանը միանա Ադրբեջանին։ Չէ, բոլոր ճանապարհները Թուրքիայի, Նախիջևանի, Ադրբեջանով բոլոր ճանապարհները միաժամանակ պետք է բացվեն ու բոլոր ճանապարհները պետք է լինեն սուվերեն իրավունքների տակ այն պետությունների, որոնց մեջով անցնում են։